Երաժիշտ երգահան Մարինե Մանասյանը 9 տարեկան էր, երբ ընտանիքով տեղափոխվեցին Ռուսաստան։ Հետագա տարիներին մեկ Երևանում էր, մեկ Մոսկվայում։ Արտերկրում մշտական բնակություն հաստատելու վերջնական որոշումը կայացվեց, երբ Մարինեն արդեն 15 տարեկան էր։ Այժմ ամենաջերմի շողություններով է հետնայում։ Մտքում Երևանյան գարուններն են ու սիրելի Աբովյան փողոցը։ Այն ժամանակ, երբ ես 15 տարեկանում ինձ բերեցին Մոսկվա, դա իմ համար շատ ծանր ժամանակ էր, որտեղ ես չէի ուզում գալ։ Ոնց որ ես միշտ համեմատում եմ իմ հարաբերությունները Հայաստանի հետ, ոնց որ սիրտդ որ կոտրվում է, ինչ որ մեկին սիրելով ու դու այդ մարդու հետ չես կարողանում լինես, ու Հայաստանի հետ իմ էլ տենց հարաբերությունները։ Երաժշտությունը դեռ մանկուց է հետաքրքրել Մարինեին, դպրոցական տարիներին արդեն սկսել է երգեր գրել, ավելի ուշ կիթառ ու դաշնամուր նվագել։ Չորս տարեկան է, որ ես որոշեցի, որ ես երգեր եմ գրելու, չնայած ես ոչ մի պատճառ չկա, որ ես բան որոշեի, բայց փոքրուց ես ել եմ երգություն, եղբայրս, որ գնում էր դաշնամուր դասերը, ես լսում էի, նայում էի, կրկնում էի, փորձում էի ես նվագել, ու միշտ ուզում էի գնալ, բայց քանի որ ինձ միշտ տեղափոխում էին Երևանից Մոսկվա, Մոսկվայից Երևան, չէր ստացվում, որ միտեղ հիմնված ես գնայի դպրոց։ Հենց երաժշտությունը Մարինեին ծանոթացրեց մի խումբ այլ երաժշտասերների հետ և միասին որոշեցին հիմնել Պիլետե խումբը, որը հետագայում ստացավ Deep Image անվանումը։ Այժմ Մարինե Մանասյանը միայնակ է հանդես գալիս, ելույթներ է ունենում Մոսկվայի ակումբներում։ Մոտակա համերգը կայանալու է մարտի 25-ին։ Կարծում եմ, որ լավ երաժիշտ լինելու համար պետք է հոգով անել, ինչ որ անում ես, ու այդ անելիքիդ անելիքի մեջ միտք պետք է լինի, այսինքն ինչի համար է սա։ Երաժշտությունը ինչ որ ազատության ինչ որ հատկանիշներ ունի, որ անելով, լսելով դու ոնց որ ազատվում ես, հոգիդ ոնց որ սկսում է թռնել, ու երբ որ դու սկսում ես երաժշտություն գրել, արդեն դու պետք է հասկանաս ինչ ես դու բերում քո երաժշտությունով, ում համար է, ինչ է տալիս քո երաժշտությունը մարդկանց։ Մարինեն ասում է, ցանկացած արվեստ աստվածային ուժ ունի, լուսավորում է շրջապատը մարդկանց։ Եթե դա զգում են, ուրեմն գործդ լավ է սարել։ Երաժիշտը ստեղծագործում է 3 լեզուներով՝ ռուսերեն, անգլերեն ու մեծամասամբ հայերեն։ Շուրջ 45 երգ ունի թողարկված մի քանի ալբոմներով, որտեղ հնչում են նաև Չարենցի, Սևակի ու Սայաթնովայի ստեղծագործությունները։ Ես կարամ ընդհանրապես ասեմ, որ հայերեն լեզուն ինձ համար աստվածային լեզվին նման ինչ-որ լեզու է, որովհետև չգիտեմ, կարող սուբյեկտիվ եմ ես դատում, բայց ուղղակի լսելով հայերեն լեզուն ինձ թվում ոնց որ աստվածներ են խոսում այս լեզով։ Իսկ եթե դա մի կողմ դնեմ, ես կարող եմ ասել, որ երաժշտությունն է որոշում, թե ինչ լեզվով պետք է երգը լինի, որովհետև կա երաժշտություն գրում ես, զգում ես, որ սա անգլերեն պետք է լինի, սա հայերեն, սա ինչ-որ ուրիշ լեզվով։ Մարինեն Հայաստանում հաճախ է լինում, այցելում է սիրելի վայրերը, համերգներ է տալիս, մեծ ծրագրեր ունի, պատրաստում է նոր ալբոմ թողարկել Չարենցի բանաստեղծություններով։